Աշխատանքային շփոթը բացված այսօր 2015 թվականի նոյեմբեր ամսվա առաջին երկու շաբթին է եւ աշնան վերջին ամսվա առաջին աշխատանքային օրով։ Ձեզ ասում ենք բարի լույս ու թող այս լույսն իջի այդ բարին բարի։ Ծանր երկու շաբթի օրվա մասին էլ մոռանում ենք, ովքեր որը խոստանում է միայն լավը լինել, եթե դուք փորձեք լավ տեսորեն մոտենալ դրան։ Ինձ թվում է, ոչ մի բան չեմ կարող ավելացնել, պարզապես ասում եմ բարի լույս եւ շնորհակալություն ձեր ընտրության համար, որ որ սկսել եք հենց բացենյակի հետ, պարզապես հիշեցնեմ, որ նաեւ կարող եք մեզ դիտել online տարբերակով www.fortunatv.am-ով։ Ասում եմ, ոչինչ չես կարող ասել։ Նաեւ մեզ կարող են դիտել YouTube-ի մեջ դիտույթումը եւ մեր YouTube-ի դիտույթն է Fortuna 1 TV։ Այնպես որ հետեւեք գտեք ամեն ինչ, ինչը կապված է Fortuna-ի հետ, մենք սպասում ենք ձեր բոլոր արձագանքներին ու ձեզ ասում շնորհակալություն վստահության համար։ Ակելի հրստատի տողներ, ծրագրի առաջին մասում խոսենք հենց երկու շաբթի օրվանից։ Ինչու պետք է սիրել երկու շաբթին, արժե սիրել, չարժե սիրել։ Եվ քեզ համար երկու շաբթին ծանր օր համարվում է, ճիշտ ասած չէի ասի, իմ համար բոլոր օրերն էլ նույն ձևով են։ Իսկ սիրում ես երկու շաբթին։ Իմ համար կապ չունի, դա ոնցոր նույն երեք շաբթին լինի, բայց երկուսով։ Հասկացա։ Եվ առանցարակ ինչ են այսպես մեր հետազոտողները, սոցիոլոգները, ովքեր հետազոտել են մարդկանց ինչ-որ քանակությունը եւ տեսել են, թե ոնց է անդառնում հենց երկու շաբթի նրանց, հա՞։ Եվ պարզվել է, որ երկու շաբթի օրերին մարդկանց մեծ մասը չի ժպտում մինչեւ առավոտյան ժամը 11-ը։ Դա երևի կախված է նոր աշխատանքի գնալու հանգստյան օրերից հետո։ Այո, եւ այսպես անտրամադիր լինելուց հետո 11-ից հետո արդեն ընկնում ես հունի մեջ եւ սկսում ես կամաց կամաց ժպտալ, բայց մինչ այդ չես կարողանում։ Երկու շաբթի սիրելու համար հարգելի հեռուստատեսողներ, ինքներդ ձեզ համար մշակեք մեթոդ, որքան էլ որ այն նոր աշխատանքային շաբաթվա սկիզբն է համարվում եւ նոր շաբաթվա սկիզբն է համարվում ու արդեն հաջորդում է հանգստյան օրերին, որոշեք, որ ամեն երկու շաբթի որևէ քաղցրավենիք պետք է պատրաստեք կամ գնեք կամ անպայման այդ երեկոն հենց փորձեք այդպեսով սկսել, այսինքն ձեզ համար ստեղծեք ձեր սովորությունների հիման վրա որևէ հետաքրքիր տոմս, տեղատոմս, եւ այդ նպատակով էլ արդեն կսկսեք սիրել հենց երկու շաբթի։ Նույնակ այն համարեք բանանի օր, եւ հենց այդ օրը անընդհատ կերեք ձեր ամենասիրելի միրգը, եթե այն իհարկե բանանն է։ Իսկ եթե ոչ, կողակ ընտրել օրինակ նուրը կամ չգիտեմ, թուրինջը։ Այո, մենք արդեն հասկացանք ինչը մրգերը սիրում, դու առանձին է եւ շարժվում կարաչի։ Մենք բոլոր մրգերը սիրում ենք հաթում։ Այո, շնորհակալություն։ Ձեղծը։ Այո, եւ տեսնենք թե էլ ինչ կա հարգելի բարեկամներ, ասում են, որ հիմնականում 50% աշխատողները, ովքեր աշխատում են երկու շաբթի օրը, նրանք ուշանում են։ Դա նորից էլ երևի կախված է հանգստյան օրերին երկար են քնում, հաջորդ օրը մտածում են նորից եռնանք, այսօր էլ կիրակի լիներ, երազում կիրակի են տեսնում եւ երկու շաբթի օրը արդեն ուշանում են։ Ծանր է։ Բայց գիտես, մարդիկ 12 րոպե են ընդամենը բողոքում երկու շաբթի օրվա ծանրության մասին, եւ 12 րոպե է, որ նրանք ասում են՝ «Վայ, այսօր էլ է երկու շաբթի»։ 12 րոպե լրացավ, 13-րդ րոպեից ասում են՝ «Հաճելի աշխատանքային օր բոլորիս»։ Այո։ Եվ 45-ից այսպես 50 տարեկան մարդիկ հիմնականում այս ենթարկվում են այս ստրեսին ավելի շատ, քան մնացած արդեն տարեկանից անդրադառնում։ Հիմնականում նրանք են ենթարկվում այդ երկու շաբթի այդ սինդրոմին։ 3.5 ժամ է պահանջվում երկու շաբթի օրվա արդյունավետությունը գրանցելու համար, այսինքն որքան էլ որ ամբողջ օրն աշխատեք, որքան էլ որ փորձեք այդ օրաչքի ընկնել ձեր աշխատասիրությամբ եւ տոկունությամբ, նաեւ որովհետեւ կարողանում եք հաղթահարել ամեն բան, 3 ժամ ու կեսից ավել արդյունավետություն միակնկալեք։ Կարծում եմ քիչ չէ, եթե երկու շաբթի օրվա համարվելուց ենք այնպես, որ չնայած որ մնացած օրերին արդյունավետության տոկոսը դուիկը կարող է բարձր լինել, այսօրը 3.5 ժամը չի անցնում։ Եվ մի հետաքրքիր փաստ էլ կա, իմ ցավոտ, բայց հետաքրքիր է, որ երկու շաբթի օրն է հիմնականում ամենաշատ ինքնասպանությունները տեղի ունեցել։ Ինֆակտի նախանշաններ, սրտի կաթվածի դեպքեր ավելի շատ գրանցվում են հենց երկու շաբթի օրը։ Եվ երկու շաբթի օրը հազվադեպ է անձրև գալիս, դա Վանաձորին չի վերաբերվում, որտեղ Վանաձորում կարող է ամեն օր անձրև գալ, բայց աշխարհում հազվադեպ է երկու շաբթի օրը անձրև գալիս, քան մնացած շաբաթվա օրերին։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որ որքան էլ որ երկու շաբթին ծանր օր են համարում, նրանք ովքեր առևտրի մեջ են, նրանք ովքեր գովազդի մեջ են, երկու շաբթին ամենաթեթևն են համարում, եւ ովքեր հաճախ են արկու վաճառքի մեջ գտնվում, նրանց համար ամենաօրիգինալ օրը համարվում է հենց երկու շաբթին։ Օրինակ հարգելի հեռուստատեսողներ, մասնագետները խորհուրդ են տալիս, որ եթե որոշել եք մեքենա գնել, ուրեմն գնեք այն երկու շաբթի։ Բոլորը մտածում են, որ լավագույն մեքենաները վաճառված կլինեն անպայման կիրակի օրը, եւ ամենալավագույն տարբերակը մնում է երկու շաբթի օրվա համար։ Հենց այսպեսով նրանք խորհուրդ են տալիս օգտվել փոքրիկ մեթոդից եւ երկու շաբթի ավելի շատ գնումների գնալ, քան կիրակի, շաբաթ եւ ավելի շատ հանգստյան օրերին կարող եք գնալ, այնպես որ երկու շաբթին վատ տարբերակ չէ։
Այո, զեղ չեք անեն, հարգելի բարեկամներ, դուք էլ հաճելին կհամատեղեք օգտակարի հետ։ Իսկ մենք առաջարկենք նաև սկսենք օրը ինչի՞ չէ նաև երաշտությանը, չէ՞ որ երաշտությունն էլ կարող է բացասնել ձեր տրամադրությունը, ինչպես արդեն իմ գործընկերին տրամադրվեն։ Իսկ մեն արդեն ճակատագրում լսում եք այդ զայները։ Երաշտությունից հետո երաշտության ընթացքում կասեմ, թե ինչու է դիտի ծավում, իսկ դες հարգելի հերոստատողներ երաշտությունից հետո կպատմեմ։ Չես գախնիկ չունեմ մեր հերոստատի տողներից։ Գնացինք երաշտություն։ Իսկ դու ես իրո՞ւմ ասում, քավլից։ Հարգելի հերոստատիտողներ, բացենյակի տաղավարում ենք եւ ասում ենք բալյուս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, իսկ մենք ասենք, որ խոսում ենք երկու շաբթի մասին, բայց քանի որ արդեն կամաց-կամաց տասնում են ժամանակները եւ մենք մոտենում ենք, այսպես գնում ենք դեպի արդեն 10-ին ենք մոտենում եւ մի ժամից արդեն վատ տրամադրությունները բոլորը կանցնեն, որովհետեւ ինչեւ վատ տրամադրությունը կամ չժպտալը, դա ինչեւ ժամը 11-ն է տևում, հիմա էլ կխոսենք, իսկ մենք շատ հետաքրքիր մի թեմայի մասին, բոլորս էլ տեսել ենք այսպես ջարդվելու վրա, այսպես տեսնող աղջիկների, տղաների չէ, բայց աղջիկների, ովքեր այսպես իրենց կաշվի դուրս գալով, այսպես իրենց կոտրատվելով քայլում են փողոցով այդ բարձրակրոն կոշիկների մասին, տեսնենք թե ո՞նց է եղել այդ բարձրակրոն կոշիկը, ինչու են աղջիկներն իրենց հասնան, դու այլ այն մարդկանց շարքին ես պատկանում, ովքեր մտածում են, որ կանեք տանջում են իրենց կրունկների վրա, բայց չես մտածում Թաթուլ ջան, որ դա գուցե նախասիրություն է, գուցե սիրում են նրանք այդպես, կամ գուցե հասան են կարճ այդպեսով փորձում են, շատ ճիշտ ես ասում, կան աղջիկներ, ովքեր որ տեսնում են շատ հաճելի է, որ նրանք քայլում են այդ բարձրակրոնների վրա եւ նրանք շատ ես ասում եւ նրանք կարողանում են այդպես լավ քայլել, բայց կան աղջիկներ, որ տեսնում ես, ուղղակի մտածում ես գնամ ասեմ, ուզում ես հանի այդ կոշիկները կամ ուզում ես ես գեմ այսքան տեղը անցկացնեմ, մինչև դու չներգվես։ Գուցե նրանք երկրորդ տարբերակին են սպասում։ Հարգելի հերոստատիտողներ, առհասարակ ոմանց մոտ իսկապես բարձրագույն կոշիկները ինքնավստահության, ոմանց մոտ նախասիրության, իսկ ոմանց մոտ էլ ուղղակի նորաձևության ժեստ կարող է հանդես գալ։ Բայց հաստը բաց թողեցի։ Ոմանց մոտ էլ դե ունենք այդ ենք ակնում։ Ոմանց մոտ էլ դա ունենք, դա ենք ակնում։ Բայց դե դա կապ չունի Թաթուլ ջան, որովհետև մարդը եթե սիրում է, կարող է այլ հակնել, ասենք հիմա դա ինձ տիպին, որ ես ակնում սպորտային կոշիկ, ես չեմ կարող։ Այո, այո, ես։ Հարգելի հերոստատիտողներ, ինչ են ասում եւ ինչից է հիմք հանդիսացել, ինչն է հիմք հանդիսացել, որ մարդիկ սկսել են բարձրակրոն օգտագործել։ Բարձրակրոն կոշիկներ երևացել են ուշ միջնադարում եւ սկիզբը հենց հանդիսացել է ոչ ավել, ոչ պակաս Փարիզեն։ Բայց գիտեք պատճառը որն էր, եւ որ մարդիկ սկսեցին, կանայք սկսեցին բարձրակրոն հագնել եւ փորձել իրենց զգալ ծառության վրա, իրենց ծառությունը զգալ հենց կոշիկի կրունկի ծառության վրա։ Պատճառը նա էր, որ փողոցները լավ չէր վերանորոգված, հա, սալիկա, սալահատված, այո։ Եվ կեղտոտ էին փողոցները այդ նպատակով, որպեսզի նրանք չկեղտոտվեն եւ բարձր լինեն, այո, գետնից, որպեսզի հագուստը չվտուժի, այո, այդ կեղտից, այդ ցեխից նրանք սկսեցին բարձր կոշիկներ գրել։ Եվ քանի որ լավագույն միջոց էր հանդիսանում հենց բարձր կրունկը ցեխից ավելի բարձր երևալու համար, տղամարդիկ Թաթու ջան նախանձեցին։ Այդպեսին է որոշ տղամարդիկ Ֆրանսիան տղամարդիկ նախանձեցին եւ սկսեցին կանացից խլել բարձր կրունկները, իրենք էլ սկսեցին բարձրագույն կրել եւ այսպիսով նրանք էլ գետնից մի քիչ բարձրացան, փորձեցին։ Բայց հետո նրանք նաեւ հարգելի հերոստատողներ, մի մոռացի մնացածն էլ արդեն ասես, որ նրանք տեսան, որ դա անհարմար է եւ նրանք ավելի վատ են զգում իրենց վրա, նրանք հանեցին այդ կոշիկները, իսկ կանայք ճիշտ է սալիկա պատեցին, ասֆալտա պատեցին, ես կասեի նույնիսկ չգիտեմ ինչեր արեցին, բայց միևնույն է այդ մնաց կանանց մեջ եւ մինչեւ հիմա էլ շարունակվում է եւ կնայ ստում է դալիդար։ Փորփոթով կանայք ավելի հաճախ են դժվարություններ հաղթահարում հարգելի։ Կանայք ավելի շատ են ցեխի մեջ երևի ընկնում, քան տղամարդիկ, դրա համար էլ երևի այդպես։ Չէ, ուղղակի տղամարդիկ վախենում են ցեխի մեջ ընկնելու, դրա համար է այդպես։ Այո։ Թաթուլ գիտես, որ միշտ պատասխան կգտնվի։ Միշտ պատասխան կգտնվի, ճիշտ է։ Այո, ճիշտ ես, միշտ պատասխան կգտնվի։ Ես համեմատաբար լռում եմ հարգելի հերոստատողներ։ Շատ համեմատն ես, ահա որ։ Կամ ի նաև մի այլ ուրիշ այսպիսի սին, այսպես արտահայտություն, որ ասում են, ինչու կանայք ավելի լավ վարորդներ են, քան տղամարդիկ։ Իսկ ինչպես ես մտածում, կանայք ավելի լավ վարորդներ են։ Չէ, տղամարդիկ ավելի լավ վարորդներ են, եթե անկեղծ այդպես եմ մտածում։ Այո։ Իսկ անգլիական մի այսպիսի հերոստահաղորդման ժամանակ հայտարարվել էր մրցույթը, թե որ կանայք ավելի լավ վարորդներ են եւ պետք է մրցույթի այսպես մասնակիցները բացատրեին, թե ինչու են կանայք էլ ավելի լավ վարորդներ, քան տղամարդիկ։ Եվ մի աղջիկ, որի անունը Էվելին Վուդ է, նա հասեց, որ այո, կանայք ավելի լավ վարորդներ են, քանի որ նրանք իրենց մեքենաներին վերաբերվում են ինչպես իրենց տղամարդկանց։ Այդ իսկ պատճառով այդ լավ գեղեցիկ պատասխանի համար էլ նա ստացավ այդ տիտղոսը, որ կանայք ավելի
ավելի լավ վարորդներ են, քան տղամարդիկ, որովհետև նրանք վերաբերվում են նրան որպես անձնավորություն, ինչը չեն ասի տղամարդկանց մասին, որ նրանք կանանց նման օրինակ մեքենաների։ Չեմ կարծում, որովհետև դեռ փոքր երեխաները, հա, տղա երեխաները սկսում են խաղալ մեքենայի հետ փոքր տարիքում, նրանք չեն խաղում տիկնիկի հետ, հատուտ։ Նրանք խաղում են մեքենաների հետ եւ նախընտրում են մեքենաներ, հետո մեծանում են, մտածում են մեքենա գնեն, հետո ավելի լավ մեքենա գնեն, հետո խնամում են այնպես։ Իսկ կարծում եմ դա բնավորության հարց է այնուամենայնիվ, իսկ թե ինչու եմ մտածում, որ կանայք ավելի վատ վարորդներ են, չնայած որ պետք է այս դեպքում կանաց տեսակետը պաշտպանեմ։ Բավական է ընդամենը մեկ անգամ շտնել, կսել եւ վթարը պատրաստ է ուղակի։ Այո, ես էլ եմ այդպես մտածում եւ պարզապես ես ասեմ ավելին, դա ինձ թվում է նաեւ ինչ որ միջապով մի քիչ վիրավորական, օրինակ մեքենան համեմատել քո տղամարդու հետ, ինչ չեն անում տղամարդը, երբեք նրանք չեն համեմատի իրենց մեքենան իրենց կանաց հետ, որովհետեւ բաներ կան, որ կա ավտոմեքենայը չի կարող լինել, իսկ քո կնոջը կարող է պատահել։ Ինչևիցե, շարունակենք առաջարկել երրորդատիտողներ եւ տեսնենք ինչ վարսահարդարական այսպես նորամուծություններ են առաջարկում, գեղեցկանանք, ինչ կասես Անահիտ, ավելի դուք գեղեցկանաք, որտեւ իմ բնությունը ինձ զրկում է կամաց-կամաց այդ հնարավորությունից։ Մնացել է 4 մաս Թաթուլին, բայց կարծում եմ 3 մասը։ Թաթուլ ջան, մեթոդներ կան, որոնք կարող են 3 մասի դեպքում եւս գեղեցիկ հյուսեր ստանալ մեր մասնագետները տեղյակ են արինային, հետո կփորձես։ Ասել էի հիմա, բայց շարունակ ենք հարգելի հեռուստատիտողներ։ Հարգելի հեռուստատիտողներ, ես կամաց-կամաց նորից ձեզ բերում եմ դեպի մեր տաղավար, ասում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան, իսկ մենք շատ շուտվանից ենք միացել ձեզ եւ տեսնենք թե ինչ ենք խոսելու հենց այս Այս հատվածում ես ուզում եմ ողջունել բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են այս պահին on-line հարթակում 3wfortunatv.am կայքն աշխարհի ցանկացած կետում, համացանց հնարավորություն է տալիս հետևել բացենյակին, հետևել Fortuna Magazine-ին, հենց այս տիրույթում YouTube-ի մեր տիրույթը եւս գործում է մշտապես Fortuna Mag TV, գտեք մեզ եւ հետեւեք մեր բոլոր հաղորդումների շնորհակալություն, իսկ այս պահին մենք հարգելի հեռուստատեսողներ խոսում ենք, շնորհակալ ենք խոսել ավենահետաքրքիր պատմությունների մասին։ Մերձավոր արևելքում աճում են բույսեր, որոնք կոչվում են ծիծաղի ծաղիկներ, ինձ թվում է միայն ծիծաղի ծաղիկներ չէ, խոտուտ են տալի դրանք։ Հիմա կասեմ ինչ են անում։ Ծաղիկների պտուղները ոլորի մեծությամբ սև հատիկներ են, մարդու մեջ առաջացնում են ծիծաղի բավականին երկար նոպա։ Ու գիտես ինչքան ռոպ, ինչքան նոպա տևողությունը, կարող ես կրահել։ 30 բայկա։ Ոչ, 30-ից 35 ռոպե։ Այսինքն եթե այդ ծաղիկների հոտ ծաղիկ է, թե ուրիշ այսպես փոշենման նյութ է, սպիտակ, որը այսպես կարող են նաև լցնել քթերի մեջ եւ այսպես հետաքրքիր հաճելի ժամանակ անցկացնել։ Թաթուլ, եթե ատամը ցավա, կարող ես գնալ մերձավոր արևելք, այս ծիծաղի ծաղիկներից վերցնել, ասում են, որ լավագույն միջոցն է հանդիսանում ատամնացավի դեպքում։ Ես լավ խոտուտ ունեմ եւ ինձ հետաքրքիր չէ այդ ծաղիկը, ինձ կարող եմ պարզապես սերվից այսպես YouTube-ի անել եւ ես կարող եմ ակնել այդ նոպայի մեջ եւ ուննամ մի մատամի ցավի մասին։ Պես ես իմ սեփական վերարտադրողական այսպես Խոտուտը մոռացնել է տալիս հաստատ։ Այո, խոտուտը ծիծաղը բերում է, ծիծաղն էլ մոռացնել է տալիս ցավը։ Ինչևից արգելի բարեկամներ, իսկ Լոս Անջելեսում շատ հետաքրքիր մի այսպիսի հուշանվերների խանութ կա, որտեղ ծախում են շատ հետաքրքիր մի մոխրաման, որտեղ երբ որ դու ծխում ես, դա հակածխախոտային է։ Չէ, դե դու արդեն թողել ես, ես դա գիտեմ, դա շատ մեծ կամքում, դա կամքի ուժ պետք է մնաս, որպեսզի թողնես, բայց շատ լավ է։ Տեսեք, որ կարող են լինել նաև այդպիսի բաներ, դու կարող ես թողել։ Ասել է, թե եթե ծխախոտը Իսկ այդ ծխախոտը ծխողները, ովքեր սիրում են այդպես մոխրամանի մեջ թափտալ իրենց այդ մոխիրը, ասում են հենց որ թափես տալ այնտեղ, սկսում է 30 ռոպեի չափով, այսպես 1000, ինչպես ծխախոտ ծխողները չէ։ Այսինքն ամեն անգամ այո, հենց թափես տալ ասում մոխրամանն է սկսում 1000 եւ տհաճ զգացողությունները ապարգևում թե ծխողին եւ թե մշարժապատին։ Ես դա լավ նվեր է, օրինակ եթե դուք ուզում եք ձեր ընկերը կամ ձեր հայրիկը, ձեր պապիկը չծխի, նվիրում եք այդ մոխրամանը, նրանք այսպես է եւ ել չեն ծխում։ Բնության արհավիրքից հազատվելու համար գնեք այս մոխրամանը, հա, եւ այսպեսով թողեք ծխելը։ Բնության մեկ այլ արհավիրքի մասին պետք է խոսեմ, հարգելի բարեկամներ, խոսքը վերաբերվում է մորեխի, մորեխներին, նրանք իսկապես բնության արհավիրք են հանդիսանում, համարվում, որովհետեւ շատ ու շատ ազգեր են անհետացել նրանց պատճառով, շատ անգամ երկրի երեսից ժողովուրդներ են կորել եւ շատ անգամ դժբախտ պատահարներ եղել ու գրանցվել են հենց մորեխների առկայության դեպքում։
Շատ մարդիկ մնացել են առանց սննդի, երբ ագահ միջատներն անցել են նրանց տարածքով իրենց հետ տանելով սննդի ողջ պաշարը։ Գիտական դիտարկումները ցույց են տվել, որ դրանց երամը կարող է մեկ օրում խժռել 80,000 տոննա հացահատիկ, ընդամենը մեկ օրում, հարգելի բարեկամներ, այսինքն այնքան, որքան ժամանակ անհրաժեշտ է 600,000 բնակիչ ունեցող քաղաքին մեկ տարի կերակրով սննդով ապահովելու համար։ Այսինքն ընդամենը 1 տարվա ամբողջ ապրուստ ամբողջ ունեցվածք նրանք ընդամենը 1 օրում 80,000 տոննա հացահատիկը կարող են մի անգամից խժռել չմտածելով, որովհետև նրանք իսկապես համարվում են բնության արհավիրքներ։ Ես իհարկե սարսափած չնայած լսել էի այս մասին։ Այո, ինչև է աշուն է, հիմա նրանք արդեն խորաքնի մեջ են մտել կամ սատկել են, պարզապես ուշադիր լինենք, որպեսզի նրանք մեջ։ Բայց էլի աշուն կգա, էլի աշուն կգա։ Այո։ Այո։ Հարգելի հարստատի տողներ, Անին անհամբերը հիմա նա կգա եւ կասի trend 1 կամ չգիտեմ ամենահետաքրքիր արժեվումը միանշանակ ոչ պակաս հետաքրքիր հատվածը առաջարկում ենք այս պահին ձեր դատի։ Անին, դու եթերում ես, խնդրեմ։ Ողջույն։ Դաժան, չար, եսասեր, միևնույն ժամանակ գեղեցիկ, անչափ հմայիչ եւ հերատես։ Այս որակներից որոնք են ավելի բնորոշ Կլեոպատրային դժվար է ասել, բայց որ նա կնոջ պատմության մեջ նոր պատմություն է կերտել, դա հաստատ։ Կլեոպատրան ծնվել է նոյեմբերի 2-ին մեր թվարկությունից առաջ 69 թվականին Եգիպտական Ալեքսանդրիա մայրաքաղաքում։ Նա Պտխեմիոսների տոհմի ամենահայտնի եւ վերջին թագուհին էր։ Կլեոպատրայի գեղեցկության մասին բազմաթիվ լեգենդներ են պատտվում, ոմանք ասում են, որ նա եղել է անչափ գեղեցիկ, իսկ ոմանք նշում են, որ նա գեղեցկության չափանիշների հետ ոչինչ ընդհանուր չուներ։ Գեղեցկությունն իհարկե ճաշակի հարց եւ տարիների ընթացքում այդ ճաշակն էլ փոխվում է գեղեցկության չափանիշների հետ միաժամանակ, բայց որ Կլեոպատրայի մասին չեն դադարում խոսել, դա հաստատ է։ Իսկ ո՞րն էր այդ դեպքում նրա գաղտնիքները։ Կլեոպատրան սիրում էր ինքներեն, իսկ դա նշանակում է, որ թագուհին քիչ ժամանակ չէ, որ տրամադրում էր իր խնամքին։ Չնայած այրող արևին նրա մազերը միշտ փայրում էին, նրա մաշկը արձակում էր հաճելի բույր եւ աչքի էր ընկնում իր հարթությամբ եւ առազգականությամբ։ Չխոանալով նրա մյուս առավելությունների մեջ, միայն ասենք, որ թագուհին ուներ նաեւ հիանալի կրթություն եւ հիանալի տիրապետում էր հմայելու արվեստին։ Իսկ այսօր ծանոթանանք նրա գեղեցկության 5 գաղտնիքների հետ։ Մարմնի խնամք։ Կլեոպատրայի գեղեցկության գլխավոր գաղտնիքներից մեկը կաթնային լոգանքներն էին։ Դրանք պատրաստում էին ավանակի կաթից, ավելացնելով մեղր, ըստ որոշ աղբյուրների ավելացում էր նաև նշի յուղ։ Վաննայի ջերմաստիճանը պետք է լիներ մարդու ջերմարմնի ջերմաստիճանին հավասար 36-37 աստիճանի։ Թագուհին այնտեղ պարկում եւ լոգանք էր ընդունում 15-ից 20 րոպե։ Բնականաբար մենք ներկա ժամանակներից չենք կարող նման շքեղություն մեզ թույլ տալ, բայց կադրան փոխարինող տարբերակ։ Կարող ենք սովորական տակ վաննային ավելացնել 1 լիտր կովի կաթ, դրան ավելացնելով 2-300 լիտր մեղր, ինչպես նաեւ ավելացնել մի քանի գդալ ձիթապետխի յուղ։ Ստացվածությունը լուծույթը կարելի է խառնել ընդհանուր վաննային եւ ընդունել թագուհու վաննային նմանատիպ վաննա։ Ինչպես նաև ասում են, որ վաննայից առաջ թագուհին օգտագործում էր նաև ծովային աղերից պատրաստված սկրապ, որով շփում էր նրա մարմինը նախքան վաննա ընդունելը, ինչը փափկեցնում էր եւ նախապատրաստում վաննային։ Դեմքի խնամք։ Դեմքի խնամքի համար նույնպես Կլեոպատրան նախընտրում էր ավանակի կաթից եւ մեղրից պատրաստված դիմակները։ Ներկա մեզ մենք նույնպես կարող ենք պատրաստել նման դիմակ, ավանակի կաթը իհարկե կրկին անգամ փոխարինելով կովի կաթով։ Վերցնելով կովի կաթ եւ մեղր, յուրաքանչյուրից 2-3 գդալ խառնել միմյանց եւ 15-20 րոպե մաքրել դեմքը դրանով, այնուհետեւ լվանալ գոլ ջրով։ Մյուս գաղտնիքը Կլեոպատրայի դեմքի հարթության եւ առազգականության կավի դիմակների մեջ էին։ Դրանք պատրաստելու համար գտնում էին սպիտակ կավ, որը բացում էին ավանակի կաթով, ավելացնում մեղր եւ կիտրոնի հյութ։ Ներկայումս մենք նույնպես կարող ենք պատրաստել այս դիմակից։ Դրա համար կարող ենք վերցնել 2 ճաշի գդալ կավ, 2 ճաշի գդալ կաթ, 1 ճաշի գդալ մեղր եւ 1 թեյի գդալ կիտրոնի թարմ հյութ։ Պահում ենք դեմքին 15-20 րոպե եւ մաքրում գոլ ջրով։ Մազերի խնամք։ Կլեոպատրայի փայլուն մազերի գաղտնիքը կայանում էր ձվային դիմակների մեջ։ Մի քանի ձվի դեղնոցները հարում էին եւ կսում թագուհու մազարմատներին, այնուհետեւ լվանում էին սովորական գոլ ջրով։ Օրգանիզմի մաքրում։ Կլեոպատրան հոգեր տանում ինչպես արտաքին գեղեցկության, այնպես էլ իր առողջության մասին։ Ներքին առողջություն, արտաքին գեղեցկություն, ահա նրա կարգախոսներից մեկը։
Ըստ ուսումնասիրությունների Կլեոպատրան երկու շաբաթը մեկ անգամ ընդունում էր կիտրոնի և ձիթապտղի յուղի 100 մլլ-անոց հյութ։ Այս հյութը պետք է խմել առավոտյան, նախքան նախաճաշելը։ Բույրերի գերության մեջ Կլեոպատրայի գեղեցկության անբաժան մասն են կազմում նրա մաշկի բույրը։ Հապա մտածեք, մեղրն ու կաթը ազդում են ուղղակի գիտակցության վրա։ Մեղրը միշտ ասոցացվել է բնության հետ, իսկ կաթը նորածնի հետ։ Կլեոպատրայի այս բույրը ուղղակի հիպնոսացնում էր։ Ահա այսքան պարզ են մեծ ընդհանուր գեղեցկության գաղտնիքները, որոնցից մենք նույնպես կարող ենք օգտվել տնային պայմաններում։ Պատմական աղբյուրները հավաստում են, որ Կլեոպատրան մահացել է 37 տարեկան հասակում, իսկ այն ժամանակ շատ քչերն էին հասնում այդ տարիքին։ Այստեղից կարելի է հետևություն անել, որ Կլեոպատրան ունեցել է ոչ միայն հմայող գեղեցկություն, այլ նաև նախանձելի առողջություն։ Ասում են, չէ, չկա տղերքին, կան կանայք, ովքեր չգիտեն օգտվել բնության պարգևած բարիքներից, իսկ Կլեոպատրան գիտեր։ Կհանդիպենք։Հարգելի բարեկամներ, մինչ մենք արդեն կխոսենք եւ այն գործընկերուի հետ արդեն կքնարկենք թե ինչ ենք անելու, բայց արդեն մեր գործընկերուին այսպես ծլենք, եկավ արդեն մեր մոտ։ Մենք բաժանում ենք թերակին ու վերցնելու գանեն, փաստորեն ես ողջունեմ, ցանը ողջույն։ Ողջույն։ Գանե ողջույն, ողջույն, կարևոր չէ առաջինն ենք ողջունում, երկրորդը կարևոր է ողջունում ենք։ Գանե դտնից ենք խոսելու։ Ոչ։ Սոխից։ Ոչ։ Տղպեղից։ Երևի թե դու չես գուշակի, Անահիտ։ Ինչո՞, հաճիշտ է, ես գուշակություն չգիտեմ, ամ փորձում եի հասկանալ, բայց չհասկացա։ Ինչից են խոսում Գանա ջան այսօր։ Այսօր խոսում ենք կոկոսից։ Կոկոս։ Օ՜։ Կարծում եմ շատ եք սիրում։ Այո։ Նամանավատ նրանցից ստացված ամեն ինչ, ամեն ինչ։ Ահա։ Ես անգամ այդպեսի երազ եմ տեսել, երբ որ ընկնում է գլխից ու ես դառնում եմ այդ ուտելիք։ Ահա։ Կարծում եմ դա կողանց էր, ոչ թե քո երազը։ Ինչպես կարծում եմ դա գովազդն ես դու տեսել, ոչ թե երազ ես տեսել։ Դե գովազդն ինձ եմ տեսել։ Լավ, չի գովազդ, ենք չի գովազդ, գովազդ այն ամեն ինչ, եւ ասենք թե ի՞նչ է իրանիցն ես, ի՞նչ է իրանիցն ես։ Իր անունը որտեղից է ստացել, որ անկախ ասում են կոկոս։ Կիկոսի հետ կապ չունի, չէ՞։ Ոչ, ստացել է պորտուգալական կոկո բառից, որը նշանակում է կապիկ։ Այո, կապիկ։ Քանի որ կոկոսի բայց որ ասեմ, կարծում եմ դու կտեսնես Անայի ջան, որովհետև մազոտ է, չէ, կոկոսի դեմքը, եւ նրանք պորտուգալացիները կապիկի դեմքի հետ են։ Այո, եթե կոկոսի վրա աչքեր ավելացնենք, կդառնա կապիկի դեմք։ Այդքան էր քոնյութը, շնորհակալություն։ Թե էլի բան։ Միանշանակ կամ նա դեռ կոկոսի յուղից չի խոսել։ Ասեմ, որ հիմնականում մեծությունը հանդիպում է 1.5-ից 2.5 կիլոգրամանոց անգամ, այդքան մեծ կոկոսներ են լինում։ Նրանք լինում են մազով պատված, իսկ մազի տակը գտնվում է սպիտակ այդպիսի մասան, որը մենք քերում ենք եւ քերուկ են սարքում հիմնականում այդ նյութից, իսկ դրա մեջ էլ գտնվում է այն թափանցիկ համեղ հյութը, յուղը, որ դու ասում ես, որ դու շատ սիրում ես, կարծում եմ։ Իսկ հիմա ասեմ, որտեղ է այն հիմնականում տեղակայվում։ Հիմնականում տեղակայվում է երկրագնդի երկու կիսագնդերում, քան եւ այնպիսի տեղամասերում, որտեղ որ տրոպիկական միջավայր է, քանի որ դե իհարկե տրոպիկական միջավայրում կապիկները շատ են, հատկապես Հնդկաստանում, Շրիլանկայում, Ինդոնեզիայում, Ֆիլիպիններում եւ այլն։ Հիմա եւ ոչ միայն հիմա նրանք տեղակայված են եղել այնտեղ, այլ անհիշելի ժամանակներից։ Իսկ քանի որ մաթու միջոցով կարողացել է կոկոսը գրեթե ամբողջ աշխարհով մեկ ծավալվել, դա նրա մազերի շնորհիվ է, քանի որ նրա մազերը թույլ չեն տալիս, որպեսզի ջուրը թափանցի նրա մեջ, եւ կարող են շատ ժամանակ մնալ կոկոսները ջրի մեջ, ամենևին էլ չկորցնելով իրենց կյանքային որակները, այսպես ասեմ։ Դրա համար կարողանում են տարածվել։ Կոկոսը օգտագործվում է թե բժշկական նկատառումներով, այո, նպատակներով, եւ թե իհարկե մեր շատ սիրելի քաղցրավենիքներում։ Եվ իհարկե շատ ու շատ բուժիչ հատկանիշներ ունի կոկոսի յուղը, մասնավորապես հարգելի հեռուստադիտողներ, սկսած նրանից, որ սեզոնը բացված է եւ պետք է չհազար։
Այո, այո, Թաթուլ, այդպես է։ Գանենք միջնորդենք ուղիղ այնտեղից կվերի քեզ համար կոկոսի։ Ուղիղ Ինդոնեզիա։ Ուղիղ Ինդոնեզիա։ Այո։ Ոչինչ։ Ես մտածում եմ, գիտեք ինչ, մտածում եմ, որ հայկական ժողովրդական հեքիաթը կփոխվեր այսպիսի տեսքով, հատկապես այն մարդկանց համար, ովքեր սիրում են Կիկոսի մահը կոկոսով։ Այսինքն, Կիկոսը կգնա կոկոսի։ Այնուամենայնիվ ոնց նկատում ենք այդ կոկոսը շատ շուտվանից է հայկական բնաշխարհում, որովհետև պույպույ մեկնիկը, եթե նայենք, հին մուլտֆիլմ է, բայց Ինդոնեզիան կապ չունի, այսինքն, ամեն ինչ հայկական է։ Մեր պույպույ մեկնիկը երևի գնացել է Ինդոնեզիա, մասնակցել է այդ փառատոնների, կոկոսային փառատոնի։ Կոկոսային հարմանաբար նշանակում եմ ուկիկ, եթե Ինդոնեզիայի։ Եվ ինձ թվում է արդեն, եթե հայկական տարբերակն ենք քննարկում, մեր գլխին կընկնի, վերջում եք հատ ասացի գլխին կընկնի ոչ թե խնձոր, այլ կոկոս։ Չէ, խնձորի սկզբանը Նյուտոնն էր միայն պատճառը, թե չէ հայկականը։ Հաջորդ օր արդեն կոկոս տանել, հարգելի բարեկամներ, ինչևից է, շնորհակալություն, շնորհակալություն, Գայաններ, շնորհակալություն, շնորհակալություն, ես հաճիքով կոգտվեմ քո հյուրասիրած կոկոսից, իսկ ես մաղթում հաջողություն։ Ինչ ես օգտվում, այդպես թարթաս մի նայիր։ Նշանակում է ինչ է, նշանակում, շարժվում ենք առաջ և տեսնենք ինչ առաջարկում է ռեժիսոր կոկոսը։ Միացեք մեզ հետ, հետաքրքիր որտեղ է, արդյունքում, ավտի գանը, Թաթուլը արդեն հետ է վարժվել, շնորհակալություն։ Ֆորտունալերում Արզան հաստանգերության եթերում Վացենյակը շարունակում է իր ընթացքը, բարի լույս, եթե հենց նոր միացաք մասը, բարձր տրամադրություն։ Բարեկամներ, այս պահին հյուրասրահաբացված է և սիրով պետք է ներկայացնենք մեր հյուրին։ Բարի համաշխարհային խորհրդի Վանաձորի մասնաճյուղի հրավերով Վանաձորում և Վացենյակում է գտնվում պարուհի Մեգան Քյուրեյը, ում և ողջունում ենք ու ասում բարի լույս։ Good morning. Ինչպես եք սկսում, Մեգան, ձեր առավոտները առհասարակ։ Today or every day? Այսօր։ I woke up, I was staying in Yerevan, and I got Ես Երևանում էի, արտնացա, նախաճաշեցի եւ կազմակերպիչների հետ եկանք Վանաձոր գործնական աշխատանքներ կատարելու համար. Two-hour road trip through the mountains to get here. Հավանում եք Վանաձորը? Yeah. Այո, իհարկե, շատ տարբեր էր ինձ համար եւ ինձ թվում է նման ոչ մի տեղ չեմ եղել, հրաշալի է այստեղ. It's quite beautiful here. Շատ լավ, եւ առհասարակ ինչքան ժամանակ է որ դուք այսպես պարի մեջ եք, հա, պարում։ Ինչպես սկսվեց պարելը։ I started dancing at the age of 9, so it's a little later than most people start dancing. Ես սկսել եմ զբաղվել պարով դեռևս 9 տարեկանից։ Ես ընտանիքում փոքրն էի եւ շատ աշխույժ էի։ Անընդհատ շարժվում էի 17 տարի առաջ էր, եւ դա ինձ մոտ զարգացավ ավելի ու ավելի։ That grew and grew and grew and a need to move. Եվ արդյոք կան ընտանիքում պարողներ, ումից դուք ժառանգել եք այդ պարը։ Ես միակ պարուհին եմ մեր ընտանիքում։ Արա։ Հարցը ինչ է ձեզ համար պարը եւ ինչ եք զգում ամեն անգամ բեմում լինելիս։ For me dance is my way of communicating. I feel like everyone sort of has something that Բարի ինձ համար հաղորդակցության միջոց է։ Կարծում եմ յուրաքանչյուր մարդ ծնվում է որևէ հատկությամբ, եւ բարն էլ ինձ համար այդ միջոցն է մարդկանց հետ հաղորդակցվելու։ I feel when I'm dancing is a responsibility to communicate and Իսկ ինչ եմ զգում պարելիս, պատասխանատվություն, հաղորդակցում, իմ ներքին զգացողությունների արտահայտումը մարդկանց բարի միջոցով։ What keeps me going, I think, in this art form. Երբևէ եղել է, որ մտածեք, որ վերջելևս չեք պարում, հոգնել եք, գուցե դժվար է եղել ինչ-որ հարցում։ No. I know the performing has a few years to go, but I think that's why I'm so grateful that I found Ոչ, գիտեմ, որ շատ տարիներ դեռ ունեմ աշխատելու, բայց ես շնորհակալ եմ, որ այս գործով եմ զբաղվում, բարեր եմ ստեղծում, սա իմ ոճն է, սա իմ մեթոդն է, որ ստիպում է ինձ առաջ գնալ եւ ապրել. Keep a rhythm in my life and this method of moving, it's important for me, I think, to survive. Շատ լավ, եւ ինչպես եղավ, որ դուք եկաք հենց Հայաստան, ինչպես եղավ, հա, օպերա վիրե ձեզ եւ ինչպես հայտնվեցիք հենց Լոռվա բնաշխարհը։ So I was organized by Tenny Matian,
She's an Armenian dancer and choreographer who is quite well known. Սակայն կազմակերպել էր Թենի Մատյանը, նա շատ հայտնի հայ պարուհի է, նա Երևանից է։ Մենք միասին ենք մագիստրատուրայում սովորել Լոնդոնում։ Մենք շատ մոտ ընկերներ ենք եւ շատ էի ուզում Հայաստանում լինել, եւ նա այնպես արեց, որ դա իրականություն դառնա։ Ես հիմա ճանապարհորդում եմ, գործնական աշխատանքներ եմ կատարում։ And she sort of has magical powers, so she made it happen. So I'm currently traveling and teaching workshops, and this is one of the stops for me. Ինչ կասեք այստեղի պարողների մասին, որքանով են նրանք կարողանում ընկալել, ինչ խնդիրներ եք տեսնում եւ առհասարակ ինչ եք ուզում ամենաշատը փոխանցել այստեղի պարողներին ու հորովելցիներին? So the workshop will take place this afternoon, but from what I gather, it's a very strong Գործնական աշխատանքները տեղի ունեցան 2 օր եւ տարբեր տեղերից եկել էին մասնակիցներ, հիմնական բարային ոճը ամերիկյան ժամանակակիցներ։ Իմ լսած տեղեկություններով բոլորը շատ հավանել են եւ կարծում եմ իրոք շատ հետաքրքիր է եղել։ Ինձ համար նույնպես։ But I've gotten a lot of feedback and apparently people are really excited, so I think it's going to be a really interesting workshop for them and for myself as well. Հնարավոր է հետագա համագործակցություն հորովելի ու նաեւ ձեր միջեւ։ The connection is interesting because dance is this universal language, I think. Mm-hmm. It's the body and it's how it moves. So Համագործակցությունը շատ հետաքրքիր էր, քանի որ բարի լեզուն համընդհանուր է։ Ես չգիտեի հայերեն, նրանք չգիտեին անգլերեն, բայց երկխոսություն կար։ Մենք հասկանում էինք միմյանց, քանի որ մենք ընդհանուր լեզու գիտեինք, մարմնի շարժումները։ Եվ համագործակցությունն իհարկե լինում է, նույնիսկ հաշվի առնելով, որ դուք տարբեր մարսերից եք, սա հատուկ տեղ է։ Dance studio. It's a very special place, I think, for this. Շատ լավ։ Եվ ինչ ձեռբերում ունեք հենց Փարի ասպարեզում, որը ձեզ համար ամենաթանկն է։ So particularly recently, in this past year, my dance practice has taken on this form of really responding. Վերջերս ես ավելի պատասխանատու եմ զգում ինձ համար շատ կարևոր է նաև թե ինչ կարող եմ անել բարի միջոցով օգնել մնացածին։ Սա ամենակարևորն է, որ տալիս է ինձ բարը, ինչ կարող եմ անել մարդկանց համար։ This is the most important thing for me through dance at the moment, that dance has given me what I can do for other people. Ես ուզում եմ նաև իմանալ, արդյոք ժամանակակից պարարվեստը այստեղ ինչ աշճանի վրա է գտնվում, ինչ եք դուք տեսնում առհասարակ, կան զարգացում, հնարավոր զարգացում, թե ուղղակի հանգիստ վիճակ է։ I think contemporary dance as a whole right now in history is going through an extreme shift. Կարծում եմ ժամանակակից բարերը մեկ այլ փուլում են։ Դա շատ արագ զարգանում է համաշխարհային մակարդակով։ Հայաստանում կարծում եմ այն նույնպես զարգանում է, քանի որ երկինն էլ է զարգանում։ Փոփոխություններ են լինում մշակույթում։ Փոխանակման ծրագրերն էլ շատ օգնում են դրա զարգացման համար։ Are entering and leaving, there's Armenian diasporas, people returning and bringing with them, I think, what they've learned in other places. So it's going to make for a very interesting melting pot of dance here, I think, in the coming years. Մեգան ջան, հիմնականում բոլորը գնում են դեպի մայրաքաղաքներ ու այդ workshop-ները ամեն ինչը անում են մայրաքաղաքում, որպեսզի ավելի, այսպես, շատ մեծ մարդիկ գան, ավելի շատ մարդիկ գան, այն ինչու հենց եկաք Վանաձոր։ Once again, it's this weird network of dance where everyone kind of knows someone and this person knows that one. Ես գիտեմ, որ Վանաձորը շատ պահանջարկ ունի։ Տարբեր քաղաքներից ու մարզերից մարդիկ են գալիս գործնական աշխատանքների համար։ Սա պատահական ստացվեց եւ շատ լավ առաջընկալ էր ինձ համար եւ լավ հնարավորություն էր աշխատել մեծ թվով մարդկանց հետ։ Because I was able to travel through the country to get here and I'm going to be able to work with a more diverse group of Armenian dancers because so many people are coming from different cities. Հայերեն ինչ-որ բառ սովորել եք։ Միայն հայերեն ապրես բառի երկար տարբերակը։ Շատ լավ, ինձ թվում է առաջին արդեն պայմանները կան հայկական այսպես մշակույթին ընդելանալու համար։ Քանի որ հենց շնորհակալությունից ենք սկսել, չէ՞, երևի պարողներն են անպայման ինձ շնորհակալությունը կասեն, որտեղ աշխարհի մի ծայրից հասել է մյուս ծայրը։ Մեջուրը առհասարակ երբ եք վերադառնում հետ։ Ես արդեն երկար ժամանակ է ճանապարհորդում եմ աշխարհում։ Պատրաստվում եմ լինել Ասիայում, Սկանդինավիան երկրներում եւ տանը կլինեմ շնորհակալության տոնին։ Ահա։ Երևի ձեր ընտանիքի անդամները քեզ կկարոտեն։
Yeah, I've been away for a year and a half. Այո, նրանք սպասում են անհամբեր. Իսկ դուք Հայաստանում ինչ կկարոտեք եւ Վանաձորից ինչ կկարոտեք? Yeah, ջերմությունը, մարդիկ շատ ջերմ են այստեղ, դա շատ կարեւոր բան է. So, this is important, I think, wherever you go. Դե ինչ հարց, Մեգան ջան, մենք էլ այդպես ենք, մենք էլ այդպես ենք ստեղծել։ Այո, եւ ինչ պլաններ ունեք ապագայի հետ կապված, հա, արդեն գիտենք, որ պետք է շրջերկա այսպես ճանապարհություն կատարեք, բայց առհասարակ ինչ երազանքներ, ինչ նպատակներ ունի Մեգանը։ So I just finished a master's. Eventually I would like to go further into a PhD study. Ես նոր եմ ավարտել մագիստրատուրան եւ ուզում եմ խորանալ PhD պարային ոճում։ Ես Փարիզ ստուդիա ունեմ Նյու Յորքում եւ պետք է աշխատեմ այնտեղ։ Նաեւ Փարիզ այլ կազմակերպությունների հետ պիտի համագործակցեմ։ Պարը այնպիսի բան է, որ դու պիտի միշտ աշխատես։ As much longer as I can and creating work and continuing the dance research development. Մարտով բավականին շատ տարիներ դեռ մանկությունից սկսած անդադ պարում եմ։ Ինչն է պահում, ինչ հատկանիշներ է պահում նրան եւ ինչն է ձեզ ամենաշատը կյանքում ոգևորում։ Պարարվեստում։ I think what motivates me the most is being able to see into someone else's soul. Ամենի շատ ոգևորում է ինձ այն, որ ես տեսնում եմ պարողների մեջ ինչ կարողություններ ունեն նրանք եւ անհատական փորձերը։ Պարողների անհատականությունները շատ կարեւոր է ինձ համար։ This personality, your own individuality is very important for me in my development in particular. Ինչ խորհուրդ կտաք նրանց, ովքեր նոր են սկսում մտնել պարարվեստ, ովքեր նոր են ուզում շարժումներ սովորել? It's a lot of work. And it's a lot of hard work and it's going to be years of pain and crying. Սա մեծ աշխատանք է եւ շատ դժվար է նաեւ, ցավոտ ինչ որտեղ, բայց արդյունքը իսկապես զգալի է եւ ոչ մեկ չի կարողանալ քո մեջից այդ աշխատանքը եւ ինչ էլ որ լինի, չպետք է դադարես զբաղվել։ Շնորհակալություն եւ ինչ կմաղթեք մեր լորեցիներին, մեր հայազգին ընդհանրապես առհասարակ։ Նաեւ մզիտում են աշխարհի ամեն մի կետում։ I think everyone should Անշուշտ, բոլորը պիտի գան այս հրաշալի երկիրը։ Հացը հրաշալի է, մարդիկ ջերմ։ Շնորհակալ եմ, որ այստեղ եմ, իսկապես։ I'm thankful to be here and thank you for having me. Մենք եք շնորհակալ, Մեգան ջան, շնորհակալություն, որ եկար այստեղ, քեզ մաղթում ենք ստեղծագործական նորանոր վերելքներ եւ մեծ բեմեր եւ շնորհակալություն, որ Ես Հայաստանում եմ։ Ահա, կարող ես նաեւ ընկերուհիներին էլ բերես այստեղ, թող գան, շատ ունեմ, չեմ ներմուծ։ Շնորհակալություն։ Մաղթում ենք ձեզ հաջողություն, բարի թռիչք ու դարձյալ բարի վերադարձ արդեն Վանաձորում ու նորից բաց սենյակում այս տաղավարում։ Հակելի հարստատիտողներ, մենք էլ հիշեցնենք, որ մեր տաղավարում սիրով հյուրընկալել էինք Պարուսույց Մեգան Քյուրեին, բարի համաշխարհային խորհրդի Վանաձորի մասնաճյուղի հրավերով էր։ Նա այստեղ եւ մի քանի ժամով գտնվելով Հայաստանում Վանաձորում մասնավորապես հատկացրեց այսպիսի ժամանակ եւ նա եղավ մեր տաղավարում։ Շնորհակալություն, հաջողություն։ Քանի որ մեր հյուրը եւս գիտե շնորհակալություն, իսկ ամեն ինչ սկսված է կարծում եմ բարեկամական առումով։ Ձեզ մաղթում եք։ Այո, թող մնացեք մեզ հետ, որովհետեւ մենք դեռ էլի հետաքրքիր բաներ ունենք, հա, չէ՞։ Հա, դու ուզում ես։ Հա, ես ուզում եմ, որ ստա դողը միշտ մեզ հետ ծավալ։ Մնացեք մեզ հետ։ Հարգելի հերոստատիտողներ, եւ այսպես նորից տաղավարում ենք եւ ասում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, իսկ հիմա շատ հետաքրքիր փաստեր ենք ներկայացնելու։ Կա այսպիսի մի գործակալություն, որի անունն է Breakfast Media գործակալությունը, որը ամեն անգամ տարվա վերջում կատարում է ամփոփում եւ ներկայացնում է այս տարվա այսպես առեղծվածային, այն հիանալի, այն տարօրինակ եւ երևույթները, որոնք կապված են հենց մարդու հետ, նրա ձեռբերումների հետ, թե նրանք ինչ սահմանափակումներ կարող են ունենալ եւ ինչպես կարող են իրենց դրսեւորել կամ ինչպես կարելի է ցանկությունը կատարել երազանքը կամ ցանկությունը ի կատարածել, հա, կա այդպիսի մի ասած հասկացում, եթե ինչ որ բան ես ուզում եւ չի ստացվում, դա նշանակում է, որ լավ չես ուզեցել, եթե լավ ուզենայի, ամեն ինչ կստացվի։ Հիմա էլ տեսնենք 2014 թվականին, հա, քանի որ լա 15-ը չենք վերջացրել, 14 թվականին ինչպիսի հետաքրքիր այսպես դեպքեր կան, որոնք հենց կապված են մարդ առեղծվածի հետ։ Ասենք որ գործակալությունը քանի որ ամփոփումը հենց տարեվերջին, մասնավորապես դեկտեմբեր ամսվա ընթացքում տարվա առեղծվածային դեպքերն է ամփոփում եւ ավելի ուշագրավ, նաեւ հանրության շրջանում ամենահետաքրքիրը, քանի որ ավարտված չէ, դրա համար ենք հենց 14 թվականին ներկայացնում։
2014-ի աշխարհի ամենաբարձրահասակ հասնածուն։ Պարսվում է 19-ամյա բրազիլուհի Էլիզան դա Կրուսի հասակը 203 սանտիմետր է։ Ամենաբարձրահասակ հասնածունը, իսկ գիտեք, նրա ընկերոջ ընչից որքան ընկերոջից որքանով է բարձրահասակ 41 սանտիմետրով գրկած է տան իր ընկերոջը։ Այո, հայկական շոու բիզնեսում էլ ունենք այդպիսի մի մարդիկ, ովքեր զույգ, այո, որոնք շատ ծածրահասակ է, իսկ կինը ավելի բարձրահասակ։ Եվ հարգելի բարեկամներ, մի հետաքրքիր փաստ կա, մարմնազմարզության չեմպիոն, որը ծնվել է առանց ոտքերի, այսպիսի մի երևույթ կա, երբ ծննդատանը նա երբ որ ծնվեց, նա առանց ոտքերի էր, եւ ծննդատանը նրա ծնողները հրաժարվում են նրանից, բայց խնամակալ կողմը, որ որթեգրում են այդ աղջկան, նրան նպահում են եւ մեծացնում եւ գիտեին, որ փոքր ժամանակից նա ցանկություն ունեցել լինել հենց մարմնամարզության մեջ, եւ արդեն 16 տարեկանում գրանցում են նրա մարմնամարզության այսպես չեմպիոնի այսպես դիտխոսն է գրանցում իր այսպես ձեռբերումների մեջ։ Տեսեք, ժամանակ, բայց Հակոջը։ Երբեմն ոչ լիարժեքությունը չի կարողացողության համար խնդիր հանդիսանալ հարգելի բարեկամներ։ Վիթխարի ձեռքով տղան 8-ամյա Կալինի ձեռքն ամեն մի ափ, ամեն ձեռքի ամեն մի ափը 8 կիլոգրամ է եւ երկարությունը 33 սանտիմետր։ Նա չքավոր ընտանիքից է եւ ծնողները ամեն կերպ փորձում են գտնել միջոցներ, որպեսզի բուժեն տղային, բայց փաստորեն հիվանդությունը անբուժելի է։ Շատ բարդ է։ Եվ մի հետաքրքիր էլ սիրո այսպես ասպարեզում ինչ է տեղի ունեցել, 91-ամյա կինը եւ նրա ընկերը 31-ամյա այսպես մի ծանոթացել են հարգելի բարեկամներ գրախանութում եւ ծանոթացել են եւ ասում են, որ նրանք մինչեւ հիմա միասին են թե հոգով եւ թե մարմնով։ Ահա, տեսեք։ 91-ամյա տատիկը եւ 31-ամյա երիտասարդը։ Այո։ Սերը տարիք չի հարցնի։ Դե չեն կարող ասել այնտեղ թողատակերը տատիկը քանի միլիարդներ է այնտեղ դիզել եւ ինչի համար 31-ամյա այսպես տղան ամուսնացել, բայց հուսանք, որ ամեն ինչ ազնիվ մղումների վրա է եւ հոգեվոր կախվածության եւ սիրո այսպես սերն է ստիպել, որպեսզի նրանք միասին լինեն, չեն քննադատում ոչ մի ձեւ, այլ պարզապես ասում ենք բրավո։ Եվ շարունակենք առաջ եւ տեսնենք տատիկներից խոսեցինք, հա, պետք է հաջորդ տատիկի դեղատոմսն լինի։ Այո, առաջ կամ տատիկի դեղատոմսն անպայման կլինի, բայց մինչ այդ մենք առաջարկենք 6 կադր հետաքրքիր ու հումորային բարձր տրամադրություն ապահովենք այս հատվածում, որից ամչապես հետո տատիկի դեղատոմսը կլինի, չնեղվես Թաթուլ ջան, կգանք կհասնենք տատիկի։ Ես ուզում եմ ողջունել մեր բոլոր տատիկներին, բոլոր տատիկներին մաղթել քաչ առողջություն եւ ողջունել իհարկե մեր բոլոր տատիկ հերոստատիտողներին։ Տատիկի դեղատոմսը արդեն եկա, որտեղ դուք տեսում եք հեռուստաէկրանի այս հատվածում տատիկին, իսկ դա նշանակում է, որ մենք խոսելու ենք որևէ հետաքրքիր տարբերակից, որը հենց խորհուրդ են տալիս մեր տատիկները։ Այսօր մենք առանձնացրել ենք կաղամբը, կաղամբաթթուն, ինչպես նաև քերած թարմ կաղամբը, թե որքան արդյունավետ է նրանց օգտագործումը, խնդրեմ։ Այո։ Ինչքանով է արդյունավետ, ինձ թվում է շատ արդեն հեռուստատեղողները գիտեն, թե ինչին է լավը, իսկ ես այս պահին հիմա կասեմ, թե ինչպես կարելի է պահպանել այսպես կաղամբի հյութը, եւ ասում են, որ երկար կաղամբի հյութը պահպանել պետք չէ, որովհետեւ նա կորցնում է իր հատկությունները եւ կարող է արդեն նաեւ ունենալ վնասակար հատկություններ։ Այդպես պատճառով պետք է կաղամբի հյութը շատ չստեղծել կամ ստեղծել այնքան, ինչքան որ պետք է, կամ պարզապես մոտավորապես 1 լիտրի չափով, իսկ եթե այնուամենայնիվ կա խնդիր պահպանման հետ, պետք է լցնել ապակետարաների մեջ եւ պահել սառնարանը։ Հարգելի հեռուստատեղողներ, կաղամբահյութը շատ կարևոր է ստամոքսի եւ բարակաղիքի հիվանդությունների ժամանակ, այն բարելավում է ստամոքսի մարսողական գործընթացը։ Կաղամբահյութը նաեւ նեխած հոտերը շտկելու, վերացնելու հատկություն ունի, այսինքն հական նեխիչ հատկություններով եւս այն օժտված է։ Եթե որևէ տարածքում հիմնական նկուղներում այնքան էլ հոտը ձեզ դուր չի գալիս, ուրեմն կաղամբահյութ պահեք այդտեղ։ Այն օրգանիզմից նաև արտամղում է խոլեստերինը եւ թունավոր այլ նյութերը չի թողնում, որպեսզի ավելորդ ճարպեր հավաքվեն ձեր օրգանիզմում։ Եվ քերած, ինչպես նաև հենց կաղամբի հյութը կամ այդ ծեծված վիճակում կաղամբի տերևները շատ օգտակար են նաև երկարաժամկետ այսպես վերքերի բուժման համար, որոնք այսպես պիացած են եւ չեն լավանում, եւ ասում են, օրինակ, եթե կաղամբի հյութը խառնեք ձվի սպիտակուցի հետ եւ մշակեք վերքը, վերքը ավելի շուտ է այսպես կսպիանա, քան պարզապես ինչ-որ դեղամիջոցների միջոցով։ Այո, պայմանավորված խոնավ կլիմայական եղանակով հարգելի հեռուստատեղողներ, մեր մազում, մեր քաղաքում մասնավորապես նաև հոդային շատ հիվանդությունների են մեր լոր ցիները հանդիպում։
Եվ կաղամբի օգտագործում այս դեպքում լավագույն միջոց կարող է լինել, որովհետև կաղամբի թարմ կաղամբի թրջոցները եւ կաղամբահյութի թրջոցները եւս կարող է շատ օգտակար լինել։ Այսինքն, եթե այդ պահին ձեռքի տակ չկա կաղամբահյութ, ուրեմն թարմ կաղամբը եւս կարող է օգտակար լինել, ուղղակի պետք է տարբերակ մի քիչ ավելի երկար պահպանել, այսինքն թրջոցների ժամանակահատվածը 10-ից 15 րոպե կիրառել, ոչ թե 5 րոպե։ Հոդային հիվանդություններից կաղամբահյութի թրջոցը անպայման կարող է ձեզ ձերբազատել, ինչպես նաեւ հարկավոր է վերցնել բրդյա կտոր, թրջել կաղամբահյութի մեջ եւ դնել հիվանդ հոդին, այսինքն այն հատվածում մասնավորապես, որտեղ որ ցավում է, որտեղ որ կա ձգվածություն, ջղաձգություն եւ այլն։ Քիչ ժամանակ անց հիվանդը կնկատի արդեն, եթե այն օգտագործի 3 օր շարունակ, բայց որ ամենակարևորն է ճիշտ նույն ժամին, եւ դրանից հետո պետք չէ քայլել կամ շարժվել, այսինքն հանգիստ ռեժիմ պետք է լինի։ Մաշկային բորբոքումների ժամանակ եւս այս դեպքում արդեն թարմ կաղամբի թարմ տերևները օգտակար կարող են լինել, եթե մաշկը բորբոքված է կամ ալերգիկ երևույթներ կա, այս դեպքում թարախային ու բորբոքային բոլոր պրոցեսները դադարեցնում է նույն ինքը կաղամբը։ Օգտագործեք կաղամբ ոչ միայն սննդում, որտեղ այն շատ օգտակար է, այլ նաեւ այլ նաև հենց բժշկությունը ժողովրդական առաջարկում է կաղամբ բոլոր տարատեսակներով, այսինքն եւ կաղամբահյութի տեսքով, եւ հենց թարմ կաղամբ։ Թարմ կաղամբ ասեցիր, նոր տարի հիշեցի, նոր տարի հիշեցի, դոլմա հիշեցի, բայց մեր ռեժիսորը մեզ առաջարկում է հիմա Ինտերֆուտբոլ բոնուսը Դավիթ Սահակյանի հետ, որից հետո նորից կնենք։ Ոթ գնդակ չէ կաղամբը։ Այո, բայց ցաներ կլինի եւ ցավոտ։ Գուցե լավ, տեսնենք ինչ առաջարկում մեր գործընկերը, գնացինք։ Ես ուզում եմ այս պահին բարի լույս ասել բոլոր նրանց, ովքեր սրճում են մեր ընկերակցության հաճելի զգացողություններ ենք ձեզ մաղթում, եթե նախաճաշը պատրաստ է եւ արդեն դրված է, ուրեմն հաճելի եւ բարի նախաճաշ թողու ձեզ համար լինի, եւ մաղթում ենք նաեւ որ երկու շաբթին ու նոր շաբաթվա սկիզբը լինի նպատակների, հաջողությունների եւ իհարկե ցանկությունների կատարածման ժամանակաշրջած թող այս շաբաթվա վերջում ամփոփելիս հասկանանք, որ շատ լավ դրական շաբաթ է ձեր կյանքում։ Եվ խոսենք մի քանի հետաքրքիր փաստերից, նաև որոնք աֆորիզմներ, որոնք նաև կյանքում կարող է որպես խորհուրդ են կիրառվել, որովհետև այո, օգտագործեք եւ ունեցեք դրական պատուգներ։ Երբևէ ինչով ես դատում դիմացինի թաթուլ, առհասարակ ինչով ես դատում, գուցե նրա խոսքով, պահվածքով։ Խոսքով եւ պահվածքով։ Դիմացինին ամենաճշմարիտ դատելու տարբերակը ըստ Հյուգոյի այն է, թե փորձեք հասկանալ ինչ երազանքներ նա ունի, ոչ թե լսել նրա մտքերը։ Իդվինգն էլ ասել է, յուրաքանչյուր ցանկություն մահ է գտնում իր բավարարվածության մեջ։ Պարզվում է, որ ուժեղ երևակայությունը իրադարձություն է ծնում։ Կրկին եւ նույնիսկ երակիկ շրադատիր այն, ինչ մտքովդ անցնում է։ Ինչ աչք չի տեսել, սիրտն այն չի էլ խնդրում։ Մոլադեց։ Մոլադեցի։ Հարգելի բարեկամներ, դա հին կանոն է, որ մարդը երբ ցանկանա կարող է համեստ թվալ, բայց համեստ մարդը չի կարող լպիր թվալ։ Դնել ապանես։ Ամենավատ, այո, իսկապես ամենավատ խորհրդատուն սիրելիներ, զայրութն է զայրացած, երբեք ոչ մի որոշում մի կայացրեք, չնայած որ դժվար է։ Շատ լավ։ Այս մեկն էլ է հետաքրքիր, հարգելի բարեկամներ, գաղտնիքը նման է հանգստի վրայի անցքի, որքան ցանկանում ես խնամքով թաքցնել, այնքան շատ է այն երևում։ Դեպս ամենացծաղելին մարդկային հարաբերությունների մեջ որն է։ Անընդհատ լավը երևալու ցանկությունը եւ անընդհատ դիմացին ասել ես եմ։ Այդպիսի բան իսկապես գոյություն չունի։ Դա այն ֆիլմի, չէ՞, ռուսական ֆիլմի։ Yeah, same is about. Yeah. Այսինքն պետք է ամենակարևորը ձեր սեփական կարծիքը անպայման ներկայացնեք։ Իսկ սահմանափակ մարդիկ, հարգելի բարեկամներ, սովորաբար դատապարտում են այն ամենը, ինչը դուրս է նրանց մետահորիզոնից։ Հիմա ցանկությունները երբեմն դաժանորեն պատժվում են իրենց իրագործումով։ Իսկ Շեքսպիրն էլ ասել է, որ ցանկությունը մտքի հայրն է։ Ով մի ստանում է այն, ինչ ուզում է, հազվադեպ է այնում այն, ինչ պարտավոր է։ Ավելի դյուրին է զսպել առաջին ցանկությունը, քան բավարարել բոլորը, ինչը գալիս է նրանից հետո։ Երևակայությունը հոգու աչքերն են։ Հարգելի հեռուստատեսողներ, թող բոլոր այն նպատակները, գուցե երևակայական նպատակները, որոնք բարի են միանշանակ անպայման ձեզ համար լինի այսօր իրադարձություն եւ իրականություն, բոլորը դեռ մաղթում ենք հաճելի տրամադրություն, մենք անպայման եթերում կհանդիպենք։ Իհարկե։ Խորհուրդ ենք տալիս բարձր տրամադրություն եւ մոռացեք, որ երկու շաբթին ծանր է
Ես օրինակ շատ եմ սիրում 2-7-ին, որովհետև նորի սկիզբ է հնաև նոր աշխատանքին, նոր սպասումների եւ նոր ակնկալիքների, այնպես որ այնինչ դժվար էր, բարդ էր ու խրթին էր, մնաց անցնող շաբաթում։ Լավ, այսօր ենք սկսում հենց այս պահից մեր կյանքը։ Մնացեք բարյավ եւ հաճախ շփտացեք։ Հանդիպենք